Երեք համասկայինի բուրջամուտի Լևոն Շանթ մշակութային կենտրոն այցելեց Լիբանանի մեջ Հայաստանի արտագարգ և լիազոր տեսպան Աշոտ Քոչարյան իր դիգնոջ ընկերակցությամբ։ Կենտրոնի մուտքին տեսպանը թիմավորվեցավ ավանդական աղուհացով համասկայինի Լիբանանի շրջանային և միավորներու վարչություններու անդամներու և կենտրոնի անձնագազմի գոմե։ Առաջին հերթին տեսպանը ծանոթացավ համասկայինի Պարսեղ Գանաչյան երաշտական քոլեջի կորզնեության։ Անշրջեցավ դարբեր դասարաններ, ուր գտեսավ անտվեին ճուտակ, թաշնակ և այլ գործիքներ։ Ապա տեսպան Քոչարյան առիթ ունեցավ ներկա գտնվելու Գարգաչ մանկապատանեկան երգչախումբի փորձին և լսել քանի մեգադարումներ, որ մեյետք անհանդիպեցավ Արեգ Թադերական դպրոցի աշակերտներուն հետ։ Բարձրանալով Թորոսրոս Լինգեր Բարվեսի դպրոց, Հայաստանի տեսպանը ծանոթացավ դպրոցի գործունեության և հետևեցավ նկարչության աշակերտներու աշխատանքին։ Ապա Լևոն Շանթ կենտրոնի Քևորք և Հերմինե Արմենյան սրահի մեջ դեղ ունեցավ հանդիպումը տեսպանին, համասկայինի Լիբանանի և միավորներու վարչություններուն և Քեղարվեսի դպրոցի պատասխանատուներուն հետ։ Հավաքին համասկայինի Լիբանանի շրջանային վարչության անունով խոսք արավ Սարգիս Կիրագոսյան, որ նշեց, թե համասկայինը միշտ եղած է հայրենիքը Սփյուռքին գաբող օղակը, միշտ Լիբանան հրավիրելով հայրենի արվեստագետներ ելույթներ ունենալու կամ որպես քեղարվեստական ղեկավարներ կործելու։ Ապա համասկայինի Պարսեղ Գանաչյան երաշտական քոլեջի դնորեն Արմեն Քեչեք ներգայացուց քոլեջի մասին տեղեկություններ և մասնավորեց Հայաստանի Կոմիտասի անվան Պետական երաշտանոցին հետհամացայնակիրը։ Արմեն Քեչեք նշեց, որ քոլեջը իր զույգ կենտրոններու մեջ ունի ավելի քան 350 աշակերտներ։ Գեղարվեստական հայտակրով ելույթ ունեցան քոլեջի երիագները, որ մեյետք իր սրդի խոսքը փոխանցեց տեսպան Աշոտ Քոչարյան, որ վկայեց, թե Լևոն Շանթ մշակութային կենտրոն իր առաջին այցելությամբ արդեն ստեղծված է հարազատ մթնոլորտ և ամուր գաբեր։ Տեսպանը նաև նշեց, որ հարաճիգա սեպտեմբերին տեղի պիտի ունենան Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հանրապետություններուն 20-ամյակի դոնագադարությունները, որոնց գեղարվեստական հայտակիրներուն համար համասկայինի մասնակցությունը մեծ կարևորություն կներգայացնե։ Տեսպանը հույս հայտնեց, որ համասկայինը իր բոլոր միավորներով շարունակե իր օգտաշատ գործունեությունը, իսկ Պարսեղ Գանաչյան քոլեջի երիտասարդ աշակերտները աբակային թառնան միջազգային մրցանակներու թափնեգիրներ։